Ce strană, ciu? Am o cursă țisă. Da, Jana, încă pare vezi. Ջան, լավ, ես գնամ, ոնց որ թե սպայդերության պանելու բան չկա։ Հա, Վան ջան, դու գնա այդ թաթալաբազների հետ գործ չունես։ Ասպար, ասեմ, որ ուզում ենք ունեի հետ ամուսնանանք ու… Իյա, խերը լի։ Հետ որոշել եք ամուսնանաք, Վան ջան։ Հա, որոշել ենք ամուսնանալ, բարում ուղակի նստենք մի փոքր քեֆ անենք, դեմ չես։ Չէ, դեմ եմ, լուրջ լուրջ, դժվար ստե արսանի կան։ Ապուշ հարցրես տալիս, ես ինչի պիտի դեմ ըլնեմ, Վան ջան։ Գասպար ջան, ասաց եք օբառնա, չէ՞ չիմանաս։ Ես երբ եք ուզում իրագործեք ձեր երազանքները։ Դե այս պատմությունից կվերջացնենք, Էդո ջան, արդեն օրեր կնշանենք։ Բան ունեի հերը, Վան։ Դեն ունեի հերը ինչ։ Ունեն իր վեշերը կվերցնի ու քնից կգնա։ Միշտ ասում շատ ճիշտ բան եք որոշել ու պետք չի ընդհանրապես ձեր ձեզ։ Դե լավ, շարժվում եք, ասում Գասպար ջան, դե ես գնացի չուշանանք, հա։ Հաջողություն, Էդո ջան գնացի, հաջողություն։ Վան, ինչ չմոռանաս հարսանիքիդ կանչես։ Ուշ չունենաս։ Լավագորն է մեկը մեջներիցս կամուսնան աղբր, ենք է ոնց ուստի խալյասցակ տիր են ենք հավակված։ Հետ ասա։ Նսիլը դավոր, իսկ էտ Ղազարյանի աղջիկ այդ ձեր հարաբերությունների ոնց է։ Սովորական էլի Գասպար։ Սովորական այսինքն ոնց։ Դե ոչ մի փոփոխություն չկա, ես լուրջ քայլերի հետ չեմ գնում։ Լավ է, հիշացրի, ես գնացի։ Ո՞ր դա։ Եթե մարզնին գալիս ես։ Մարզնի ինչ կա։ Այսօր ինքան կուրսի հետ քեֆի ա գնացել, գնամ բերեմ տուն։ Այսօ ոչ մի տեղը մի գնա, դա լրվի տեղը։ Բայց սпасի գալիս ես այդ։ Դե գնացի, մի րոպե։ Ես ես խնդրում եմ զգուշ եղեք, ես քո մեկում շատ չերեմ։ Լավ, հասկացա։ Գնացի հետո։ Ուշադ գրելք։ Էդո, տարեկը լուրջ պատմության մեջ են խրվել, ինձ ծումա քաշվելու են։ Գիտեմ Գասպար, բայց ես ինչ անեմ, ինչ կարացա այն էլ արեցի աղբեր։ Ես էլ նա։ Էդո, բայց այսքան մեզ, այդ ապրանք են ապրանքը չի։ Դե դու գտես այդ ինչ ապրանքը։ Միլիցիակն էլ պոչներին նստած։ Ամենակարևոր է, այդ ապրանքում վրա ծախեցինք, մենք այդ մարդում վատություն ենք անելու։ Հասկանում ես։ Հա, Գասպար։ Ծանոթին տաս չի լինի, անծանոթին էլ տաս վտանգավոր ա, ոշմոս կծմբռնում ես։ Դերությունը պալաժենի ա։ Գնա։ Գասպար ջան, ես էլ։ Ես լավ լուրով եմ եկել նվարդ։ Իսկապես, ինչ լուր։ Ես Հայկազի հետ խոսեցի, ինքը համաձայն ա, որ վերականգնի նախկին պայմանավորվածությունը ու պատրաստ ա նորից աշխատել մեզ հետ։ Իրոք, բայց ինչ բան անելու։ Ես կարծում եմ, որ մեր նախկին պայմանավորվածությունները պիտի վերանայենք։ Հա, իհարկե։ Մենք ամեն ինչ կվերանայենք ու նոր պայմանագիր կգնքենք։ Շատ լավ։ Եթե մեզ պայմանները բավարարեցին, ուրեմն կաշխատենք Հայկազի հետ։ Հայկազը լավ պարտներ ա նվարդ, նրա ձեռքում շատ բան կա։ Իր հետ աշխատելը հաստատ ձեռնտու կլինի։ Ուղղակի վստահելի չի, Վրա։ Այն ժամանակ, երբ որ նրա հետ համագործակցելը մեզ շատ անհրաժեշտ էր, նա առանց որևէ պատճառի հրաժարվեց մեզ հետ աշխատել։ Ես երաշխիքներ չունեմ, որ դա նույնիսկ չի կրկնվի։ Ես քեզ կարող եմ վստահեցնել, որ դա չի կրկնվի։ Ներիր, Վրան, բայց ես քո երաշխավորությանը չեմ կարող վստահել։
Գիտես, Նվերդ, ստացվեց ենպես, որ կամա թե ակամա, ես չգիտեմ, մենք նորից գործընկերներ դարձանք, բայց պիտի ասեմ, որ առանց փոխադարձ վստահության հնարավոր չի աշխատել։ Ճիշտ ես, Վրան, հենց դա պատճառը, որ ամլետես վերջին քայլը ես այդպես չողջ ունեցի։ Դե լավ, լավ, ժամանակը ցույց կտա։ Երկի ժամանակը ցույց կտա, իսկ Հայկազը երբ կգա, որ մենք պայմանավորվենք։ Ես վաղը իր հետ կխոսեմ ու քեզ իմաց կտամ։ Շատ լավ, կներես, բայց ես ուզում եմ արդեն տուն գնալ։ Հա, ես ավելացնելու ոչ մի բան չունեմ։ Նվարդ, ուզես քեզ ուղեկցեմ, ես մեքենայով եմ։ Շնորհակալ եմ, Վրան, ներսես է ինձ ներքևում սպասում ա։ Լավ, ոնց կուզես։ Ես գալիս։ Մոնիկայի մոտ էի գնացել։ Մոնիկայի։ Հա, Մոնիկան ու Ժաննան հիմա առանձին են ապրում, իրենց տանը։ Ինչի՞ էի գնացել։ Դե գնացել էի տեսնել Մոնիկան ոնց ա։ Հիմա ճիշտ ասած պապայի հետ կռվել են, ու իրենցից ոչ մեկ չի ուզում առաջին քայլը անի, որ հաշտվեն։ Հաստով եմ Մոնիկան չի ուզում գա ձեր տուն։ Չէ, չի ուզում, պապան էլ չի գնում բերի։ Ճիշտ ասած ես պապայի վրա եմ ջղայնանում, որովհետև այդ աղջիկը հղի ա, պապան պիտի գնա բերի, հաշտվի։ Ինձ թվում է, եթե ես ամուսնանամ ու տնից գնամ, այդ դեպքում Մոնիկան արդեն հետ կգա։ Չգիտեմ, մեղքս գալիս ա, ամեն դեպքում հղի ա ու մենակ։ Մենակ ինչի ա մենակ, Բաքուրը։ Դե քրոջ հետ էլ լեզու չեն գտնում, ուտը շունն ու կատու լինեն։ Պապան էլ երբեք առանձնապես շատ սիրով Մոնիկային չի վերաբերվել։ Մի խոսքով, ամեն մարդ իր բախտին է արժանանում, չէ՞։ Երևի, որ ասում ես։ Օրինակ, դու շատ բախտավոր ես, որ ինձ նման աղջիկա ես արժանացել։ Այ, համաձայն եմ բերել ա, բայց մի մուրացի, որ քո բախտն էլ ա բերել։ Իմ։ Հա։ Դե քեզ նման տղաներ շատ, շատ։ Ինչ շատ։ Շատ հազվադեպ եմ պատահում, ես էլ եմ շատ բախտավոր։ Բայց դու պակաս խորամանկը չես ա։ Ես։ Լավ, առաջարկում եմ սուրճ խմել, ինչ կասես։ Գասպար, ես լավ փորձեմ ես դրան։ Փաստորեն հեռախոսը հատուկ ես հանջատել, ես էլ ասում եմ ինչի չես պատասխանում։ Հա, ուղղակի չէի ուզում նախկին գործատույս հետ խոսել։